Պանիցյան, իշխանական պարտամավորին է իմ երկրի գրանցել արել ձեր հերախոսի կարգավորման փաստից հետո, երբ հրապարակեցիք, որ դվան հաղորդակցություն այդ ստացել է ոչ միայն իշխանականները, ոչ միայն դիվանդիրները, այլ նաև իշխանականները, ու նաև այսօր ֆինանսների նախարար Վիգեն Խաչատրյանն էր հայտարարել, որ ինքը ինքը ստացել է Տիգրան Խաչատրյանը ասաց, որ ինքը ինքը ստացել է նման լավակ, այսքան կարելի է ընդհատել, որ իշխանությունները գաղտնանսում են նաև իրենց կադրերի։ Մի հավելում եմ անեմ, այսօր նաև նախկին իշխանական պարտավոր Աննա Կարապետյանն է նշել, որ քրտին է քլից ծառայություն է ստացել նույնատիպ։ Գիտեք ինչն է վատ, որ ընտրություններից առաջ հունիսի 18-ին, եթե չեմ սխալվում, ես մի հարցազրույց տվեցի Սատիկ Սեյրանյանի մոտ, որտեղ բառացիորեն ասել եմ հետևյալը, որ Նիկոլ Փաշինյանը հետևում է ոչ միայն ընդդիմադիր գործիչներին, այլ նաև իր թիմակիցներին։ Հիմա էլի հեսա կսկսեն հարցեր, իսկ կոնկրետ ում, իսկ դուք արել եք, իսկ ինչի չեք հանրայնացնում։ Հիմա ասում եմ, իրը թիմակիցներին, պատգամավորներին, նախարարներին, դատախազներին, դատավորներին, բոլորին, այս մարդը վախում է, հասկանեք, վախում է, իշխանությունը կորցնելուց, վախում է, իշխանությունը կորցնելուց, եւ դրա պատճառով հետևում է բոլորին, չի վստահում ոչ մեկին։ Գիտեք, հիմա եթե ես ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի ցուցումով հետևում են X նախարարին, ում անունը տվեցիք այդ Վահագն Խաչատրյանի, հիմա կասեք, իսկ դուք փաստերն եք, իսկ ինչի՞ չեք, իսկ դուք եք արել, ժողովուրդ, հետո իշխանությունն է կվերկենա, մի հատ չակերտավոր ուսապարկ, մի հատ ստատուս կգրի, կասի, էլի անպատասխանատու հայտարություն, տեղեկություն ունեք, հայտնեք, դատախազությունը կկանչի, կասի, եկեք ցուցմունք տվեք, ցուցմունքը էլ եթե տանք, կասեն նման բան չի եղել ու կեղծ ցուցմունքի համար մեզ մեղադրանք կառաջադրեն, կտանեն, կդատեն։ Այս ամեն ինչը պետք է բացահայտվի, եւ սա չի կարա թաք, հնարավոր չի թաքցնել, հասկանում եք, անհնարին է թաքցնել։ Այս իշխանությունները, հանցագործությունները փաստագրել են ուղիղ եթերներում, վերցնում ես այս 3 տարվա եթերները, ձեր արխիվները վերցնում ենք, սաղ ծմա դատապարտվելու են։ Ու այսօր խոսել նրա մասին, որ գիտեք, տեղեկություն ունեք, հայտնեք իրավապահը, հայտնում ես, ասում ես, բան չի եղել, քեզ էլ հանում են սուտասան։ Բայց ես ձեզ ասում եմ, օրը կգա, ես իմ մասով եմ ասում, ազգային անվտանգության, ծառայության աշխատողները աշխատել են, աշխատում են և աշխատելու են, այդ թղթերն էլ, որ վերացնեն, մեկ այդ տղեկը պահում են մի տեղ թղթերը, հետո հանելու են, ասեն հեսա, որտեվ այդ տղեկն էլ են զզվում սրանցից։ Իդեպ այդ պապկաների մասին հիշում եք, Փաշինյանը ցավով ասում էր, որ պապկաներ չկան, անհետացել են հազեց։ Ի վերջո ի՞նչ պապկաների մասն էր խոսքը։ Իրանցյալի պապկաներն էին, առհասարակ պետության անվտանգության առնչվող պապկաներ էին, ինչի մասին էր ցույց տալիս։ Եկեք այդ հարցին էլ ձեզ մասնագիտական պատասխանը։ Ազգային անվտանգության ծառայությունում ամենօրյա ռեժիմով ստացվում է բազմաթիվ տեղեկատվություն, որը ձևակերպվում է տեղեկանքներով։ Ինչ-որ մի հատվածը դառնում է քրական գործի նյութեր, ինչ-որ մի հատվածը դառնում է վելուծական նյութերի նյութեր, ինչ-որ մի հատվածը ուղղակի նյութա լինում, որը պետք չի։ Այդ նյութերը համաձայն գործող հրամանների ունեն պահպանման ժամկետներ։ Մեկը ունի 3 տարի պահպանման ժամկետ, մեկը ունի 5 տարի պահպանման ժամկետ, մեկը ունի 10 տարի պահպանման ժամկետ, կան նյութեր, որոնք պահպանվում են անժամկետ։ Եվ համաձայն հրամանի 3 տարի լրանալուց 3 տարվա նյութերն են ոչնչացնում, 5 տարվա լրանալուց 5 տարվա նյութերն են ոչնչացնում, իսկ այդ անժամկետ պահողները ինչ-որ մի փուլում, ասենք եթե լինում է օրինակ 30-ական թվերի նյութեր կա, ստեղծվում է մի հատ հանձնաժողով, հանձնաժողովը ուսումնասիրում է, որը պետք է արխիվից հանել
գաղտնազերծել եւ հրապարակել որպես պատմական փաստ արվում է, որը անպիտանա ոչնչացումը, որտեւ պատկերացնում եք ազգային անվտանգության ծառայության շենքը պատկերացնում եք, դրա տակը 3 հարկ է, որ ասում են ԿԳԲ-ի պատվալ մարդիկ են նստած, մարդիկ պատվալում նստած չեն, մարդիկ առաջարկում են, այդ պատվալում այդ արխիվներն են, որ մտնում ես, կորում ես։ Հիմա ի՞նչն էր անհետացել։ Հիմա տեսեք, այն ինչ որ անհետացել էր, ինչից անհանգստացած էր, դա ես եմ զեկուցել, ասել եմ, որ կան փաստաթղթեր, որոնք ոչնչացված են, որի մասին պետք չէ բարձրաձայնել, եթե ԱԱՀԿ պետի հետ խոսում ես, պետք չի 5 րոպե հետո մտնել լայվ ինչ-որ մի բան ասել, հասկանում եք։ Ես մարդը իմ հետ խոսում էր, մեկ էլ ասում էր, մի րոպե շուռ էր գալիս, նոքեն սխում էր, ասում էր, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ասել, ուզում եմ ձեզ ու մի հատ բան էր ասում, որը մազերդ բիզ-բիզ էր կանգնում, չերեք արա մտնե իր անջատեր, հետո բացատրինք, ասինք մի արա այնք էդ, մի արա էդ լայվերը, մի արա, չի կարելի, պետական գաղտնիքա, բան կա, վերջը, դրանից հետո ստեղծվեց հանձնաժողով եւ այն նյութերը, որոնք ոչնչացվել էին, գրեթե 90% եւ ավել վերականգնվել են, որտեղ ես որ ասում եմ, այդ նյութերը ինչ կան էլ ոչնչացվում են, բայց կան մարդիկ կենթանի, որոնք ապրել են, այս համակարգչի վրա այդ տեղեկանքը գրել են, այս տեղեկանքը ինչ որ ֆայլով պատ է, որպես շաբլոն, որպես սա հնարավոր է եղել վերականգնել, որովհետև ԱԱՀԿ-ում փաստաթուղթը գրանցվում է, համար ունի, բովանդակություն է կարգվում։ Այո, վերականգնել եմ, տալ եմ ցույց եմ տվել, ասել եմ նայի, որ ոչ մի բան չկա։ Ինչ կա էտա։